Ադրբեջանում պետական դավաճանության համար բանտարկված ակտիվիստ, բլոգեր Բահրուզ Սամադովը նամակ է հղել Նիկոլ Փաշինյանին, խնդրելով հերքել լուրերը, թե ինքը համագործակցել է Հայաստանի արտաքին հետախուզության ծառայության հետ։ Պարոն վարչապետ, խնդրում եմ անկեղծորեն շարունակել հետևել խաղաղության օրակարգին նվիրված ուղուն, անել հնարավոր ամեն ինչ սահմանին հրադադարի ռեժիմի խախտումները կանխելու համար և ձեռնարկել գործնական քայլեր ապագա համակեցության հնարավորությունն իրականություն դարձնելու համար։ Կայուն խաղաղության համար երկու կողմն էլ պետք է արժեքներ կառուցեն հիմնված ընդհանուր աշխարհագրության և համատեղ ապագայի գաղափարի վրա։ Այս արժեքները պետք է հիմնված լինեն բռնության միանշանակ մերժման վրա։ Ավելին, հարգանքով խնդրում եմ ձեզ պաշտոնապես և հիմնավոր կերպով հայտարարել, որ ես երբեք որևէ համագործակցություն չեմ ունեցել Հայաստանի արտաքին հետախուզության ծառայության հետ։ Հուսով եմ, որ մոտ ապագայում կողմերի միջև նոր շփումները կհանգեցնեն իմ ազատ արձակմանը և վերջ կդնեն խաղաղության գերու կարգավիճակիս։ Խաղաղության հասնելու համար անհրաժեշտ է, որ երկու կողմերն էլ հրաժարվեն տարածքային պահանջներից և կենտրոնանան համակեցության և բարիդրացիության մոդելների վրա հետհակամարտության շրջանում, ասվում է նամակում։